ես չեմ կարող իմ էմոցիաները ոչ մի կերպ արտահայտել, թե ինչ զգացի այդ պահին, երբ որ ես ասացա առաջին լսումները, այնու որ շատ-շատ ուրախ էի։ Երբ որ մենք եկանք արդեն երկրորդ փուլին, դա մեր համար շոկային էր, երբ որ մենք իմացանք, թե փոխվել է ամեն ինչ։ Ու ես այսպես արդեն մտովի տեղափոխվեցի առաջին լսումներ, դա լավ էր, հիմա ինձ կընտրեն։ Իմ անունը հայտարարեցին, հայտարարել են ամենավերջում, ամենա, ու երբ որ 9 հոգու արդեն ասել էին, մնում էր վերջին անունը, որ կամ պետք է անցնես, կամ պետք է գնաս, ու ես ներկայանում եմ 771 համարի ներքո, ես այսպես մտքում 771, ու սենց այս վիճակներ, ու երբ որ մեր ժյուրի անդամներից Անդրեն, որ ասեց իմ անունը, 771 Ator-Emmy-ն։ Ինչ կատարվեց այդ օրին հետ, այդ կյանքում չեմ զգացել ու այդ էմոցիաները ամեն ինչ արժեն ինձ համար։ Ասեմ, որ ընտրել եմ Amy Winehouse-ի Back to Black երգը, ցանկություն շատ-շատ մեծ է լիներ քարիակում, բայց իրոք այս մեր աղջիկները, ես այս նախագծում ձեռք եմ վերել 9 քույր, իրոք մեկ չէ, երկու չէ, այլ հենց 9, որովհետև մեր աղջիկները մեկ-մեկից իրոք հրաշք են, վառ անհատականություն յուրաքանչյուրն էլ, եւ չես կարող ասել, որ այս մեկը այս մեկից մի քիչ վատն է, չկա վատ հասկացողություն, չկա, որովհետև մեկ-մեկից լավն են, ու ցանկացած ով էլ անցնի 4-ի մեջ, ես նույնքան ուրախ կլինեմ, երբ որ ես լինեի 4-ի մեջ։
Եթերի ջան, դահլիճից հնչեցին, բրավոներ լսեցի մի քանյաց, սակայն ես ինքս քո երկեցողությանը չեմ կարող ասել բրավո, կուզեմ ինձ ճիշտ հասկանաս, բայց քո կերպարի ու խարակտերի մեջ կան բաներ, որ ամբողջական քեզ ինձ համար դարձում են շատ յուրահատուկ մարդբեմի վրա կանգնած, չգիտեմ ինչն է, այդ հենց այդ մի հատ անբացատրելի բանա, որ կամ լինում է, կամ չի լինում, երևի շատ աշխատեցել կամ փորձել ավելացնել, եթե չկա, չկա, այդ այդ տեսակի բաներից է, բայց ես կուզեմ, որ ես ամենի հետ մեկտեղ դու լինես մի քիչ վոկալային ավելի պինդ, որովհետև քո վոկալային գույնը շատ զանազանելի է, միանգամից կարող ես տեսնել, որ սա էթերին է, բայց մի քիչ պինդ չի հիմա, ես ինքը շատ կուզենամ քեզ տեսնել, իսկ եթե հանգարճ չլինի, ես հուսով եմ, որ վաղը մի սոր էլի քեզ կտեսնեմ, որովհետև դու կարծում եմ ամենալավը կկատարես քո հենց քեզ համար գրված երգեր, որովհետև դու տենց յուր օրինակ ձայն ես։ Շատ շնորհակալ եմ։ Այ հենց հիմա քո ելույթի ժամանակ հասկացա, թե ինչքան կուզենայի աղջիկների խումբը իմս լիներ, որ քեզ հետ անեի բոլոր այն էքսպերիմենտները, որոնք որ ես շատ եմ սիրում, չէ, իսկապես, որովհետև շատ արտիստիկ ես, իսկ ես շատ եմ սիրում արտիստիզմը, ինձ համար առաջնահերթ դա է, իհարկե Գարիկը շատ ճիշտ նշեց, ինչ որ վերաբերվում է վոկալին, բայց ինձ անգամ դա չխանգարեց, այսինքն դու վիզուալ կարողանում ես անել այն, ինչ չեն կարողանում անել ստույգ և հզոր ձայն ունեցող շատ երգչուհիներ, բեմը քեզ շատ է սիրում, շատ, դու էլ երևում է, թե ինչքան բեմն ես սիրում, որտեղ ապրում ես բեմի վրա ամեն մի վարկյան, չգիտեմ, ես իրեն կընտրեի, կնստացնեի այդ 4 աթոռը։ Շնորհակալ։ Երբ Եթերին ելույթ էր ունենում, ես մտածում էի, թե ում հետ կարող եմ համեմատել Եթերին և հասկացա, որ Եթերին նմանվում է իմ համար շատ լուրջ հեծանիվորդ, որը որ կշում է հեծանիվ տրեկում, հետո հենց մրցում պրծունում է, այդ իր հեծանիվ կշում է, շատ լուրջ, հետո նստում է իրեք հականի հեծանիվ, ուսենց սկսում է կշել մեկը, ուրախ, այսինքն դու ելույթի ժամանակ, այսպես հասուն, հայացքներս անգամ նետում, մարդկանց վրա, դալիջ, շարժումները են շատ հասուն, հետո այդ ամեն ինչը, որ պրծնում է, սկսում ես լեզուդ հանել, ասես բաներ անել, և դա այդ անմիջականությունը իհարկե գրավում է, շատ տեղ ունես աճելու, բայց շատ լավ կներես արտահայտությանս համար հումք ես, որը որ կարելի այսպես վերցնել և մոմի պես հաղալ է թումքի հետ և ստանալ վերջում շատ լավ և կարևոր բան։ Ցավում եմ, որ իմ խմբում չես, որովհետև ես իրոք դու իմ ֆավորիտներից ես, այն մարդկանցից ես, որին ես հիշում էին անգամ 147-ի մեջ։ Շատ շնորհակալ եմ։ Շատ տպավորված եմ, բայց նորից պետք է ասեմ, որ ամենակարևոր այսօրվա խոսքերը կլսես Էմմից։ Պրոդյուսերներից ոչ ոք երևի թե չի թաքցնի, որ բոլորի անունները հիշել շատ դժվար է, որովհետև մասնակիցները շատ են և մենք այսքանս, և կա մի անուն, որ բոլորը միշտ հիշում են Էթերի, որովհետև դու շատ պարզ ես և սիրում ես այն ամենը, ինչ անում ես, վոկալիստները շատ ուժեղ են տասնյակում, և ինձ համար շատ դժվար է, որովհետև ես և ուզում եմ քեզ տեսնել տասնյակում, և չեմ ուզում տեսնել։ Ես ուզում եմ նախ շատ շնորհակալություն ասել, որ ամեն ինչի համար դուք ինձ ասեցիք շատ, իրոք ես մի բան ասեմ, որ ես հիմա անցնել չանցնելու մասին չեմ ուզում խոսել, որովհետև ես ուղղակի հիմա շատ երջանիկ եմ, որովհետև ես հիմա գտնվում եմ տասնյակի մեջ, իսկ այդ իմ համար իրոք մեծ երջանկություն է, ու ես չգիտեմ, այնքան ուրախ եմ ու երջանիկ, որ աշխատել եմ այն մասնակիցների հետ, ում հետ, որ աշխատել եմ, ծանոթացել եմ աղջիկների հետ, որոնք մեկը մեկից հրաշք են, շատ եմ սիրում մեր աղջիկներին, ու ցանկացածներ որ անցնեն, հաղթողի տեքստ է համար, ավելի շատ կուրախանամ, քան ես ինքս, որտեղ իրոք շատ եմ սիրում մեր աղջիկներին։ Դե ինչ Էմմի, արդյոք Էթերին քո քարյակի մեջ եմ, քո որոշումը Էմմի։
Երկու աթոր դեռ զբաղված չեմ։ Էմի ձեր որոշումն է։ Տասնյակում լինելը դա իսկապես շատ լավ էր, բայց քարյակն է մեզ համար կարևոր այսօր։ Գուցե կան շատ ավելի ուժեղ մասնակիցներ վոկալային առումով, բայց դու ինձ համար շատ դրական մասնակից ես և դու իմ քարյակում ես։ Էթերին զբաղեցնում է, իտեղը, նա քարյակում է։